Մենք ուզում ենք քննարկել Հարագածոտնի մարզի զարգացման ծրագիրը։ Լսենք մարզպետին, լսենք իրենց ծառայություններին, լսենք համայնքի ղեկավարներին, որոնք են պրոբլեմները Հարագածոտնի մարզի, որոնք են իրենց առաջարկված լուծումները, զարգացման ծրագրերը։ Այդ զարգացման ծրագրերի մեջ առանձնացնենք այն ծրագրերը, որոնք որ կարող են արագ շոշափելի էֆեկտ տալ, այն ծրագրերը, որը խիստ անհրաժեշտ է առանց որևէ մուլտիպլիկատիվ էֆեկտի, եւ նաեւ ֆիքսենք ինչ է անում համայնքը, ինչ է անում մարզպետարանը, ինչ է անում Հայաստանի Հանրապետության նախարարությունն ու գերատեսչությունը եւ ինչ է անում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մենք ունեցել ենք բավականին բաց, անկեղծ, իմ կարծիքով գործնական հանդիպումներ, այսօր ճիշտ ասած Հարագազոտնի մարզի այցելությունից սպասում ենք ավելի կիրառական քննարկումներ եւ ավելի առարկայական։ Բոլոր այն ծրագրերը, որոնք որ համայնքները, մարզերը ներկայացնել են, մենք կառավարությունում մաքսիմալ ուշադիր ուսումնասիրում ենք եւ այն ծրագրերին արձագանք ենք տալու, որոնք որ առավել էֆեկտիվ են, եւ այն ծրագրերը, որտեղ որ համայնքը, մարզպետարանը, համայնքի բնակիչները, համայնքի բիզնեսը իր վրա դեր են դարձնում։ Այսինքն խոսակցությունը ունելու է շատ բիզնես լեզվով ասած, խոսքը գնում է այն ծրագրերի մասին, որոնք ուղղվել են աշխատատեղ ստեղծելու եւ այլն։ Ես ինչ եմ ուզում եւ ինչ եմ ակնկալում նաեւ համայնքի ղեկավարներից, տեսեք, Երևանում չկա մի խելոք մարդ, որը ձեզանից լավ է պատկերացնում ձեր համայնքի զարգացումը, ձեր մարզի զարգացումը։ Այդ իսկ պատճառով Երևանի հետ գործնական հարաբերություններ ունենալ եւ արդյունք ունենալ կառավարության հետ շփումից շատ խիստ կախված է նրանից, թե դուք ինչքանով եք ռեալ, պրագմատիկ պատկերացնում մարզի զարգացումը, համայնքի զարգացումը, նեղտեղը, պակասը, ինչի կարիք ունեք։ Ուր մենք փողը դնենք։ Մենք ունենք սահմանափակ բյուջե, սահմանափակ միջոցներ, բայց բազմաթիվ կարողություններ, որպիսի մենք ֆինանսներ ներգրավենք բավականին լավ պայմանով եւ այլն։ Ուր պետք է ուղենք այդ ֆինանսը։ Պետք է ուղենք ստրատեգիական որոշակի խնդիրների լուծմանը եւ նաեւ այն ոլորտները, այն տեղերը, որտեղ մաքսիմալ արագ եւ շահութաբեր եւ պերսպեկտիվ ծրագրեր ունենք։ Համաձայն եք այդ դրամապարության հետ։ Որ գործընկերոջ հետ ենք մենք աշխատելու, որը հարցը լավ է տիրապետում, վստահ է, որ այս ծրագիրը կիրագործի եւ նաեւ զուգահեռ վերա վերցնում իր վրա։ Համաձայն եք այս դրամաբանության հետ։ Այդ իսկ պատճառով Հարագածոտնի մարզի զարգացման ծրագիրը ներկայացնել ձեր առաջնային խնդիրն է։ Միչեվ դուք չպատկերացնեք ձեզ ինչ ա պետք, Երևանում որևէս մեկը չի պատկերացնում։ Խիստ անհրաժեշտ է, որ համայնքի ղեկավարը, մարզպետը, մարզպետի թիմը, իրենք ունենան այդ ծրագիրը։